Պարոն Պետրոսյան, իշխանություններն ասում են, որ Ադրբեջանը սահմանին 1 տարի 7 ամիս է չի կրակել, ուստի արդեն խաղաղությունը եկել է, բայց մենք հիշում ենք, որ 2020-ից առաջ էլ չէր կրակում։ Ինչու են այդքան վստահ, որ Ադրբեջանն իր ծրագրերից հետ է կանգնել։ Հիմա այս իշխանությունները իրենց խղճուկ բնավորությամբ հույսները դրել են մեր թշնամու վրա, որ չեն կրակում։ Բայց թշնամին միշտ կրակել է եւ շարունակաբար կրակելու է։ Եվ իրոք 20 թվականից առաջ եւս կրակոցներ չկար։ Հիմա կրակոցների բացակայությունը մեկ փաստ է արձանագրում, որ սրանք Ալիևի հետ լիարժեք պայմանավորվածություն ունեն։ Շատ կարևոր պայմանավորություններից մեկը, որի մասին շատերը դեռևս մինչև վերջ են հստակեցնում, Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ իբրև թե վիճում է ձևական դա բնականաբար, միջանցք ձևակերպմամբ։ Ալիևը միջանցքի ասում սա ճանապարհ։ Բնականաբար սա խոստացել է Ալիևին անխոչոտոտ ճանապարհ։ Եվ դա միջանցք է լինելու, որի մասին Ալիևը բազմիցս հայտարարում է։ Սա ջղացուցումների մեջ է ընկնում, պարզապես այդ բառը, որ Ալիևն է հրապարակում։ Կերակոցները շարունակաբար լինելու են եւ Աստված մի առասցե նաեւ պատերազմ։ Եթե սա փորձի մի փոքր հակադրվել Էրդողանին Ալիևին, սա է խնդիրը։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է տակ պահել վեհարանի գրոհելու թեման, հիմա արդեն մի քանի նախկին ու ներկա հոգևորականներ են մասնակից դարձել այս թեմային, ինչ եք կարծում, ինչ տեղի կունենա, արդյոք կկարողանան ճեղքել եկեղեցին։ Գիտեք, ցավոք սրտի դավաճաններ ամենտեղ էլ գտնվում են։ Ես հույս ունեի, որ եկեղեցիական շրջանակում նման դավաճաններ, նման անսուրբ անձիկ չեն լինի, բայց պարզվում է նիկոլական տեսակը նաև եկեղեցի է թափանցել եւ դրանք աջակցում են եկեղեցուն, այն Արամ եւ այլն, կարծեմ 3 հոգի են, որոնք ավելի ակտիվ են։ Սա թիրախավորում է եկեղեցու սպասավորներին, իդեմս վեհապարին, սրբազաններին, որոնց անօրինական լկտիաբար արդեն ազատազրկման մեջ է պահում։ Աջապանյանի 2 տարի արդեն ազատազրկում տվեցին։ Թիրախը եկեղեցին է։ Եվ հիմա խոսակցություններ են պատտվում, որ 27-ին վեհապարի ընտրության օրը գուցե հարցակվի։ Բայց ես մեր հանրությանը շատ հստակ իրազեկեմ, սա չի համարձակվի, որովհետև եկեղեցու վրա հարցակում, որովհետև ի սկզբանե դատապարտված է պարտության։ Հաստատապես նա եկեղեցու վրա պարզապես այն անկյուն քշված փոքր շամպես պարզապես հաչում է, որը վախից ավելի շատ է հաչում, քան թե հարցակում։ Հետևաբար նա չի արձակվի։ Սպանվեց Փարաքարի համայնքապետը, որքան էլ փորձում են պնդել, որ զուտ անձնական հարց է եղել, միևնույնն է պատասխան չստացած հարցեր են դեռ մնում։ Ճնշումներ են բանեցվում Գյումրիում տրված ընդդիմադիր համայնքապետի վրա, կան տասնյակ քաղբանտարկյալներ։ Ինչ է կարծում ընտրություններից առաջ իրավիճակն առավել կլարվի եւ մինչ ուր է պատրաստ գնալ Փաշինյանը հանուն իշխանության պահպանման։ Նախ Փարաքյալի հետ կապված բազմիցս ես իմ եթերներում ասել եմ, հստակ սա քաղաքական սպանություն է, առանց որևէ այլ կարծիքի։ Քաղաքական սպանություն դա չի կարող նշանակել, որ վենդետա չէ։ Վենդետա է հենց քաղաքական հողի վրա, որը իրականացվեց Վլադիմիր Գրիգորյանի նկատմամբ։ Եթե զուտ միջանձնային դիտեինք, հետեւաբար 3 անձի վրա հարցակում կրակահերթ արձակել, լավ վենդետա անձնական առումով վենդետա ունեին Կարեն Աբրամյանի ոստիկանության ծառայողի վրա, թե գործարար Արծրունի վրա։ Վենդետա եթե իրականացնում էին, քավլից չեմ առաջարկում իրականացնել։ Այսօր փետրվարի 5-ի սպանությամբ կոնկրետ սպանության գործով կա մեղադրյալ, որը քրեակադրողական հիմնարկում է։ Այսինքն փետրվարի 5-ին պարզվել է, եթե իհարկե դա իրականությունը, կոնկրետ պարզվել է ով է կատարել սպանությունը։ Այդ դեպքում ինչու հարցակում Վլադիմիր Գրիգորյանի եւ իր ընկերների վրա։ Թող հանրությունը լիարժեք ընկալի, որ սա վենդետա է քաղաքական հողի վրա։ Նախկինում պարտություն կրելով հիմա հարցակվեցին Վլադիմիր Գրիգորյանի վրա եւ դժբախտաբար զոհ ունեցանք այդտեղ։ Մնացած ընդդիմադիրների նկատմամբ տեսեք ինչ է դառնում, կամ ընդդիմադիր համայնքապետերին կամ սպանում են կամ քրեական հետապնդման են ենթարկում։ 2 եւ 3 տասնյակ ավել տարածքային ընտրատաղամասերում համայնքային ընտրություններում պարտվել են սրանք, բայց բոլորի նկատմամբ հետապնդում սկսեցին։ Facebook-յան հարձակումներ, լրատվական հարձակումներ, կոնկրետ քրեական հետապնդումներ եւ հիմա արդեն Վարդան Ղուկասյանի հետ կապված դեպքերը։ Դա ակնհայտ է, որ Գյումրիին կորցնելուց հետո Հայաստանի երկրորդ քաղաքը սրանք պետք է հարձակվեին։ Սրանք գործում են բուրենու պես, ողմակներով հարձակվում են։ Այս տարբերակով հիմա Ղուկասյանի նկատմամբ են հարձակում եւ իբրև թե զրահապատ մեքենա է վարում։ Այդ մեքենան 10 եւ ավել տարի գտնվում է այդտեղ։ Մարդը վարում է այդ մեքենան, գուցե իր վարորդը, բայց հիմա նոր տեսակ, ինչը թե տեխնիկական անձնագրում հստակ նկարագրված չի կամ սահմանված չի զրահապատ մեքենա, դա վաղուց անեիք։
Նույնը նաև իրականացնում են Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի նկատմամբ։ Եթե չեմ սխալվում, նրա մեքենան եւս փորձել են տանել Տուգանային հրապարակ։ Սա ցույց է տալիս սրա վերջին հայտարարությունը, որ Վարդան Ղուկասյանին պետք է քաղաքական դաշտից դուրս շպրտել, քաղաքական եւ հանրության կյանքից։ Սա կոնկրետ մեսիջ է։ Այսօր իրավապահ մարմինները ֆաս դերողություն է ձևակերպան հրանգի համաձայն արդեն հարցակվում են ոչ թե կոնկրետ անձնավորված կոնկրետ ցուցում տալով, այլ հրապարակային եթերով։ Նա ազգային ժողովից հայտարարեց, որ պետք է դուրս շպրտեն, որը իրականում գործնականում ոչ թե միայն տողատակով, այլ ուղիղ սա Վարդան Ղուկասյանի նկատմամբ կյանքի եւ առողջության կոնկրետ հանձնարարական է տալիս, հարցակվել նրա նկատմամբ։ Եվ Վարդան Ղուկասյանը, նույնը եւ Դավիթ Համբարձումյանը, նույն ընդդիմադիր մեր համայնքապետերը պետք է շատ զգուշանան։ Սրանք սրբություններ չունեն եւ բոլոր միջոցները կգործադրեն։ Ընդդիմության մեջ թեվ կա, որ կարծում է պետք է գնալ ընտրությունների, կա թե որ դեմ ընտրություններին գնալու, ձեր կարծիքով որ ճանապարհն է ամենաիրատեսականը այս պահի տվյալները հաշվի առնելով։ Գիտեք, մենք միշտ էլ կողմ ենք եղել, որ այս ազգակործան պատուհասներին պետք է ժողովրդական հեղեղով դուրս շպրտել։ Բայց ցավոք սրտի դա չստացվեց։ Ես եւս միշտ այն կարծիքին եմ եղել, որ սրանց հետ ընտրության գնալը վտանգավոր է, որովհետեւ սրանք պատրաստ են ամեն ինչի, ամեն ստորության, ամեն պիղծ քայլերի պատրաստ են։ Բայց այսօր արդեն մոտենում են ընտրությունները եկող տարի արդեն, եւ այս ճանապարհն է կարծում եմ, որ պետք է միասնաբար հաղթահարել։ Այս ուռուցքը Հայաստանից պետք է հեռացնել հենց ընտրական ճանապարհով։ Տեսեք օրինակ թեկուս եւ բերենք որ ամենամոտ ընտրությունը այսօր Էջմիածնում է լինելու, այսօր չէ բնականաբար նոյեմբերի 16-ին, եթե չեմ սխալվում։ Ջախջախիչ պարտություն է ունենալու։ Զույտ անփաստով, որ նա հարցակում է եկեղեցուն, իսկ Էջմիածինցին թասիբ նամուսով ժողովուրդ է։ Նրանք հոգով սրտով կապված են եկեղեցուն։ Դե կտեսնեք ինչպեսի պարտություն կկրի սա։ Հետևաբար ընտրության գնալը այսօր ցավոք սրտի միակ ելքն է, բայց ընտրության գնալը պետք է ժողովրդական լուրջ զանգվածներ դուրս բերելու ճանապարհով։ Մինչև ընտրությունները պետք է կարողանանք ակտիվացնել մարդկանց։ Այն հուսահատ մասսան, որ կա, պետք է դրանց ակտիվացնել, չվախենան։ Իմ կոչն է նաև չվախենալ։ Պարզապես սրանք փոքրիկ շամպես ավելի շատ հաճում են, ոչինչ կարող է մի փոքր էլ կծոտեն։ Պարզապես չպետք է վախենալ։ Եվ այս ճանապարհով շատեր ասում են միասնություն պետք է ձևավորվի ընդդիմադիր դաշտում ընտրությունների։ Գուցե առանձին գնալով, հետո հաղթահարելով շեմը, այդտեղ ես համոզված եմ, որ անկախ իրենց տարակարություններից միասնություն կլինի։ Խոսեցիք վաղաշաբաթի ընտրությունների մասին, արդյոք այդ ընտրությունների պատկերը կանխորոշեն համապետական ընտրությունների հավանական պատկերը։ Գիտեք, ամեն տարածքում էլ ինչ-որ չափ կանխորոշում է համապետական, նույն Գյումրիում տեղի ունեցածը եւս կանխորոշեց։ Հանրությունը պետք է պատկերացնի, որ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ ոչ թե արհամարանք կա, ոչ թե ասում են անգրագետը կամ ամփույթ է, արդեն լիարժեք ատելություն կա։ Իսկ այս ատելությունը հաստատ բերելու է սրա վերջակետ դնելուն ընտրություններով։ Հետևաբար մեր ժողովուրդը իմաստություն կունենա այս անգամ միավորվելով դուրս վռնդել սրանց, որովհետև Աստված մի առաստ է, սրանք որ ընտրվեն 26 թվականին, ես համարում եմ, ես գտնում եմ, ես կարծում եմ, որ սա Հայաստանի վերջը կլինի։ Ինչ պետք է անել, եթե Փաշինյանը գնա ընտրակեղծիքների եւ փորձի մնալ իշխանության ընտրակեղծիքների ճանապարհով։ Այս անգամ ես ոչ թե կարծում եմ, այլ համոզված եմ, որ նա անելու է ընտրակեղծիքներ։ Դուք տեսեք, ընտրակեղծիքների սկիզբը արդեն դրվել է։ Տեղական ինքնակառավարման մարմիններում ստորություններ են անում, նույնիսկ իրենց վարչության ընտրությունները ազնիվ չեն կարողանում անել։ Բայց հիմա շատերը կարծես թե ձայն չեն հանում։ Թուրքիայից Վրաստան է ներկրվել 196,000 անձնակիր, 29 ID քարտ։ 196,000, դա արդեն 220,000 ավել ընտրողի մասին է։ Այդ անձնագրերը ինչ են բերում Հայաստան։ Հայկական անուն ազգանուններով ինչ էին բերում։ Այդ ինֆորմացիան։ Այդ ինֆորմացիան տարածվեց հենց Վրաստանում։ Վրաստանի ուժային կառույցների հրապարակումներն են։ Մեր արդեն հանրային եթերներում եւս բազմիցս այս հարցադրումներն անում են, բայց ոչ մի պատասխան չկա։ Ինչով են դա անում։ Նրանք բերում են այդ անձնագրերը հետագայում ընտրությունները կեղծելու։ Բնականաբար այլ կեղծիքների, այլ ուժային մեթոդների էլ կդիմեն։ Բայց սա ես համոզված եմ արդյունքի չեն հասնի, հատկապես մի կարևոր հանգամանքով։ Ժողովրդի
զզվանք ու ատելություն այնքան խորն է, որ թեկուզ շատերը չփորձեն չգնան ընտրությունների, հանուն նրա, որ Նիկոլը չլինի կգնան ընտրության։ Սա էական նշանակությունն է, որ հանրային դաշտում ձևավորվում են նոր ուժեր։ Արդեն ասենք Արման Թաթոյանը նոր ուժ է ձևավորում, նաև Աբրամ Գասպարյանը, եթե չեմ սխալվում, չգիտեմ կուսակցություն կստեղծի թե ոչ, եւ ելի շատերը։ Այս առումով այլընտրանք ժողովուրդը ունի, բայց իրանցից այդ կուսակցություններից որին էլ ընտրությանը գնա, դրանք դեմ են Նիկոլին։ Այստեղ կարևորը ովքեր մասնակցելու են, ովքեր գնալու են, մեկ հարցում հաստատ միասնական են, ընդդեմ Նիկոլի, ընդդեմ այս իշխանությունների։ Եվ անցողիկ շեմը հաղթարելուց հետո այդ ինչպես ասում ենք եւ Էջմիածինը եւ Գյումրին նույն արդյունքները կունենանք։ Պարզապես պետք է կարողանալ հանրությանը արթնացնել եւ ամեն ինչ անել, որ ընտրությունների մասնակցությունը բարձր տոկոս լինի։ Դրանում հաստատ երաշխավորված կլինի Նիկոլ Փաշինյանի հեռանալը։